Փոփոխությունը գալիս է։ Ուժեղ Հայաստանում կրթված մարդը շատ արագ աշխատանք է գտնելու։ Այս մասին ասել է Ուժեղ Հայաստան կուսակցության քաղխորհրդի անդամ Նարեկ Կարապետյանը։ Նրա խոսքով իրենց ծրագիրը, որը ներկայացնում է տեսանյութում, կփոխի Հայաստանում կրթության հանդեպ վերաբերմունքը։ Ուժեղ Հայաստանում լինելու է այսպես։ Էկոնոմիկայի նախարարությունը պատվիրելու է կրթության նախարարությանը, ասելու է, եթե դու ընդունես համալսարանում բացես տեղեր այս երիտասարդների համար, այս ոլորտների, մարքեթինգի մասնագետ, վաճառքի մասնագետ, նաև գիտական ինչ-որ ուղղություններ, տարբեր ուղղություններ, օրինակ քիմիայի մեջ, քանի որ նավթարդյունաբերություն է զարգանալու, ես երաշխավորում եմ, որ 4 տարի հետո նրանք բոլորը կունենան աշխատանք։ Դա ծնողների համար երաշխավորություն է, որ այդքան տարի իրենց գրպանից վճարելով երեխայի, երիտասարդի ոչ միայն կրթությունը, այլ ով շրջաններից է տեղափոխվել այստեղ բնակվելու գումարը, հնարավորություն կունենա շատ արագ իրենց երեխան, իրենց երիտասարդը աշխատանք գտնել Հայաստանում։